Բարի լույս ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Երևանի քաղաքապետի ու ավականու անդամների հետ հանդիպմանը քննարկել է քաղաքի խնդիրները, գծել լուծման ճանապարհները։ Փաշինյանը 3 երեկոյան աշխատանքային օրվա ավարտից հետո էր գնացել քաղաքապետարան, այս մասին հայտնեց քաղաքապետ Հայկ Մարությանը։ Մենք արձանագրեցինք, որ այս հանդիպումները կարող են ավելի հաճախ լինել, որովհետև շատ հարցեր հավաքված լինում են նաև ավականում մեր անդամների մոտ, կապված տարբեր գերատեսչությունների հետ, կապված տարբեր պրոցեսների հետ, եւ շատ կարեւոր է այս հանդիպումը սինխրոնացնելու համար թիմի եւ կառավարության աշխատանքները։ Եվ վարչապետի հիմնական մտահոգությունը մայրաքաղաքի հետ կապված ո՞րն է այս պահին, այն դեպքում կան չլուծված խնդիրները։ Ճիշտ ասած, այդ հարցով բնականաբար ավելի ճիշտ կլինի հենց պարոն վարչապետին դիմել։ Այս պահին մենք ոչ թե ավելի շատ քննարկում էինք խնդիրները եւ խնդիրների լուսման ճանապարհները, այլ արձանագրում էինք ինչ խնդիրներ կան եւ ուղղակի գծում էինք ճանապարհները։ Եվ ինչ արձանագրեցիք, ինչ խնդիրներ կան։ Արձանագրեցինք, որ այն խնդիրները, որոնք շատ հրատապ լուծում էին պահանջում այս պահին քաղաքային իշխանությունները լուծել են, կան ոչ պակաս հրատապ խնդիրներ, որոնք այս պահին լուծման արդեն ընթացքում են, եւ նաեւ արձանագրեցինք, որ համատեղ կառավարության հետ միասին պետք է լուծենք այս խնդիրները, այսինքն խնդիրներ կա, որ թիմը, օրինակ, ոչ թիմ մասով, կոնկրետ մեր համայնքի մասին ասեմ, Երևան քաղաքը ինքնուրույն ի զորու չէ լուծել, եւ այստեղ շատ կարեւոր է կառավարության օգնությունը, որը այս պահին կա, եւ հենց նրա մասին ենք խոսում, ինչպես անել, որ ավելի այս փոխհամագործակցությունը ավելի արագացնել։ Պարոն քաղաքապետ, դժգոհությունները շատ են, հատկապես շին թույլտվությունների դանդաղությունից, հա, այսպես ասած, բյուրոկրատական քաշքշուկներից, այդ մասին շատ դժգոհություններ կան։ Օրինակ, քննարկեցիք վարչապետի հետ ինչպես անել, որ, չգիտեմ, եկ պատուհան գործի եւ գործարարները այդ խնդիրներին չառնչվեն։ Ուրեմն ես որ պատկերացնեմ, քաղաքապետարանում այդ բոլոր, հա, բոլոր կազմակերպությունները իրար հետ վերցրած մոտ 30,000 աշխատող կա, մի քիչ մի փոքր ավել, եւ ոլորտները շատ են։ Բնականաբար երկու ժամամեջ չեն կարող բոլոր ոլորտներին անդրադառնալ։ Ձեր ասած ուղղակի կազմակերպչական հարցեր են, որը ես ուզում եմ նաեւ շեշտել, որ այս պահին ոչ թե դանդաղել են նրա համար, որ դանդաղ ենք աշխատում, այլ դանդաղ են, որովհետեւ քանակն է մեծացել։ Ես բազմիցս նշել եմ, որ այսօր աննախադեպ քանակությամբ դիմումներ ունենք շին թույլտվությունների համար։ Երբևիցե մարդիկ, ովքեր ունեին ինչ-որ հողակտոր, իրենց մտքով չեր անցնում, որ կարող է դիմել քաղաքապետին ու շին թույլտվություն ստանա շենքի համար 4 հարկանի, 5, 10, 15, 20, այսօր բոլորը որոշել են, որ իրենք ուզում են կառուցապատումով զբաղվեն, եւ մենք էլ մեծ հաճույքով այդ որոշումը ողջունում ենք, եւ բայց միևնույն ժամանակ այս բոլոր դիմումների մշակումը ժամանակ է պահանջում, որովհետև մենք շատ կոնկրետ քաղաքականություն ունենք, որ այլևս ուղակի շինթուլտվություն չեն տրվելու, շինթուլտվությունները պետք է բոլորը նորմերին համապատասխանեն, պետք է համապատասխանեն ընդհանուր միջավայրին, եւ այս ամեն ինչը ճիշտ մշակելու համար բնականաբար ժամանակ է պետք, այսինքն եւ քանակը շատացել է, ֆիքսենք սա, եւ որակը։ Քաղաքապետն իր Facebook-յան էջում կիսվել է նաև մի տեսանյութով ու գրել, որ քաղաքի ձնամաքրման մեքենաները գործի են անցել, աղով ու ավազով մշակում են Երևանի փողոցները։ Հիմա տեղափոխվենք Լոռու մարզ։ Սկանդալ է հասունացել Լոռու մարզի Ստեփանավան քաղաքում։ Համայնքապետ Միքայել Ղարաքեշիշյանը հրաժարականի մտադրություն չունի եւ հերակա բանավեճի մեջ է մարզպետի հետ, որը համարում է, որ Ղարաքեշիշյանը պետք է հեռանա։ Բանն այն է, որ քաղաքապետն անցնում է պաշտոնեական դիրքի չարաշահման ու կեղծիքներ կատարելու քրեական գործով, սակայն ինքը չի ընդունում այդ մեղադրանքը։ Փոխարենը մեղադրանքն ընդունել է քաղաքապետի որդին Ալբերտ Ղարաքեշիշյանը, որը ղեկավարում էր նույն քաղաքի սոցիալական ծառայությունների տարածքային գործակալությունը եւ մեղադրվում է 500 000 դրամի հափշտակության մեջ։ Հրաժարական չներկայացնող Ստեփանավանի քաղաքապետը որդու կատարած հանցագործության մասին խոսելիս պարզապես ասում է. Անթերի մարդ կա։
Ստեփանավանի համայնքապետ Միքայել Ղարաքեշյանը հերքում է, թե իր ղեկավարման 7 տարիների ընթացքում չարաշահել է պաշտոնյական դիրքը, կեղծիքներ կամ յուրացումներ արել։ Անցած տարեվերջին ոստիկանությունը ձեռք բերած փաստական տվյալների համաձայն քրեական գործեր հարուցել, ըստ որի Ստեփանավան համայնքի ղեկավարը չարաշահել է պաշտոնյական դիրքը և ձևական աճուրներ կազմակերպելով ու կեղծիքներ կատարելով իր որդուն է օտարել համայնքին պատկանող հողամասեր։ Եթե ես այդ քաղաքի քաղաքապետն եմ, ին ոչ մի ընկեր, ոչ մի բարեկամ, ոչ մի տեղ իրանք չունի աշխատի կամ մի կտոր հող ձեռք բերի, սա պետք է քոչեն այդ տարածքից, հա՞։ Պատասխանեք, ոչ հասկանալ։ Ինչը, չկա թենց հասկացողություն, ոչ մի էժան կադաստրային գնից էլ բարձր գներ ադրվել։ Շուկայական գին պիտի դրվել, համայնքին օգուտ տալու։ Այո, կադաստրային գնից է բարձր գին ադրվել։ Նույն քրեական գործով Բավարիայի երկրամասի Կարմիր խաչ կազմակերպությունը 2013-ից 2019 թվականներին Ստեփանավան բարեգործական հիմնադրամին հատկացրել է ավելի քան 316,000 եվրո և 32 միլիոն դրամ արժեք ունեցող կենցաղային ու տնտեսական իրեր, որպես մարդասիրական օգնություն անապահով ընտանիքներին։ Այդ բարեգործական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահը Ստեփանավան համայնքի ղեկավար Միքայել Ղարաքեշյանն է, որն ըստ քրեական գործի անհասցե ապրանքագրեր ու կեղծ հանձնման ընդունման արձանագրություններ է կազմել և յուրացրել 89 միլիոն դրամից ավելի կազմող տարբեր իրեր։ Օգնության բոլոր պարագաները փաստաթղթերով տվել ենք համապատասխան կազմակերպությունների, հակած օգտագործած շորերն էլ տվել ենք բնակչությանը, մեր սխալն այն է եղել, որ մենք ցուցակագրել չենք, ցուցակով չենք տվել այդ շորերը։ Հոգական բնակչությունը ընկեղծ փաստաթղթեր է կազմել։ Չկա թենց հասկացողություն։ Երբ որ քրեական գործը կվերջանա, իզ մեղավոր կհանեն, թող տանեն գնդակահարեն։ Անցած տարի Ստեփանավանի համայնքապետի որդին սոցիալական ծառայությունների Ստեփանավանի տարածքային գործակալության պետ Ալբերտ Ղարաքեշյանն ու նրա ենթականները մեղադրվեցին ավելի քան 500 միլիարդ հափշտակելու մեջ։ Նրանք աղքատության նպաստներ էին նշանակել մարդկանց, ովքեր անգամ տեղյակ չէին իրենց նպաստառու լինելու մասին։ Այժմ գործը դատարանում է, մեղադրյալներից որևէ մեկը մինչդեռ կալանավորված չէ։ Մինչ նպաստների գործը դատարանում է, համայնքապետի որդին ընդունել է իր մեղքը խոշոր չափի հափշտակության մեջ և վերականգնել պետությանը պատճառված վնասի մի մասը։ Հա, դա նշանակում է, որ իսկապես ինքը ընդունել են մեղքը, մենակ ինքը չէ, աշխատակիցներն են, մնացած ովքեր այդ շրջանակները մեղել են, իրազ մեղքը ընդունել են, վնասել, հատուցել են։ Դա նորմալ է համարում։ Այսինքն կատարել էր այդպիսի հանցավոր արարք ու ընդունեց ու անցավ, գնաց ամեն ինչ։ Այսինքն անցավ, դե բերեք դնեն գնդակահարենք, ինչ խնդիր կա։ Կան թերի մարդ ինչ որ։ Դուք տեղյակ չեք եղել այդ։ Չէ, չեմ եղել, բերեք էլի նորից հետ չգնանք, հա, եթե գնում ենք միանգամից 17-20 թվից գնանք։ Լոռու մարզպետ Անդրեյ Ղուկասյանը բազմիցս վկայակոչել է Ստեփանավանի համայնքապետի կամ նրա մերձավորների գործնեության պայմանավորված քրեական գործերն ու պնդել, որ հանցավոր գործելավոճ ունեցող ոչ լեգիտիմ համայնքապետերը խոչընդոտ են իրենց իսկ համայնքների զարգացման համար և որ նման համայնքապետերն իրավունք չունեն աշխատելու այդ պաշտոններում։ Ստեփանավանի համայնքի ղեկավարը 3 ուրասար բնակավայրում ազատությանն ասաց։ Մարսպետը առաջի հերթին, թող ինքը անպատասխան հայտարարություններ չանի, ծեմբոլե լրատվությունով, եթե ասելու բան ունի, թող մարսխորհուրդ հավաքի ու այդ մարսխորհուրդը կոնկրետից մեղադրանք տա։ Հետո էլ մարսպետին տրված չի դատախազի ֆունկցիա։ Բայց ասում են, որ ասելով չի։ Այդ ո՞րն է հանցավոր կենսագրությունը։ Ուրեմն ու մեր մեկ շարունակի։ Ինքը կոնկրետ փաստ։ Չէ, կոնկրետ էլ ոչ մի փաստ չի կարանաչի, էլ մեկ շարունակի։ Հա, բայց պարոն համայնքապետ, ախր դրանք անջատ եք, չեմ խոսալու էլ։ Ուկրաինայի ոստիկանությունը քրեական գործ է հարուցել այդ երկրում Միացյալ Նահանգների նախկին դեսպան Մարի Յովանովիչի դեմ անօրինական հետախուզական գործունեության առնչությամբ։ Ուկրաինայի իրավապահները այս թեմայով ակտիվորեն սկսեցին զբաղվել այն բանից հետո, երբ ԱՄՆ ներկայացուցիչների տան հետախուզական հարցերի հանձնաժողովը մի շարք փաստաթղթեր գաղտնազերծեց։ Դեսպան Յովանովիչը պաշտոնից հեռացվել էր 2009 թվականի գարնանը Սպիտակ տան հետ ունեցած լարված հարաբերությունների պատճառով։ Հիշեցնեմ, նա Միացյալ Նահանգների դեսպանն էր Հայաստանում 2008-ից 2012 թվականներին։
5-7 օր է հայտնի դարձավ, որ Ուկրաինայի ոստիկանությունը միանգամից երկու քրեական գործ է հարուցել Կիևում Միացյալ Նահանգների նախկին դեսպան Մարի Յովանովիչի դեմ անօրինական հետախուզական գործնեության իրականացման փաստերի արդիվ։ Ուկրաինացի իրավապահներն այս թեմայով ակտիվորեն սկսեցին զբաղվել Միացյալ Նահանգների ներկայացուցիչների տան հետախուզության հարցերի հանձնաժողովի կողմից մի շարք փաստաթղթերի գաղտնազերծումից հաշված շամեր անց։ Կոմիտե զրոզվիդկի պալատի պրեստավնիկիվ ներկայացուցիչների տան հետախուզության հարցերի հանձնաժողովը մի շարք նամակներ եւ փաստաթղթեր է հրապարակել, որոնք վկայում են, որ Միացյալ Նահանգների նախկին դեսպան Մարի Յովանովիչին Ուկրաինայում պաշտոնավարման ընթացքում անօրինականորեն հետևել են։ Չի բացառվում նաեւ, որ նրան պատկանող անձնական էլեկտրոնային կապի միջոցները ենթարկվել են հաքերային հարձակման։ Երեկ Կիևում կայացած ասուլիսի ժամանակ հայտարարում էր Ուկրաինայի ներքին գործերի նախարարության միջազգային համագործակցության եւ եվրոինտեգրման վարչության պետի տեղակալ Դենիս Լենցը։ Գաղտնազերծված այդ փաստաթղթերի թվում են նաև Նյու Յորքի նախկին քաղաքապետ, նախագահ Թրամփի փաստաբան Ռուդի Ջուլիանի իմերձավորներից մեկի, գործարար Լև Պարնասի էլեկտրոնային նամակները։ Այդ նամակագրությունից պարզ է դառնում, որ Թրամփի անձնական փաստաբանի թիմակիցները քաջատեղյակ են եղել ոչ միայն դեսպան Յովանովիչի տեղաշարժերին, այլև որոշակի տեղեկություններ են ունեցել նրա ամենօրյա ակտիվության մասին։ Յովանովիչն անջատել է հեռախոսն ու համակարգիչը, գրում է Հանրապետական կուսակցության կողմից 2018-ի կոնգրեսական ընտրություններում Քոնեքթիքութ նահանգում առաջադրված Ռոբերտ Հայդը Լև Պարնասին ուղված նամակներից մեկում։ Մեկ այլ նամակում էլ նա նշում է, թե կապեր ունի մեջբերում անվտանգության ոլորտի մասնավոր մի թիմի հետ, որ տեղակայված է Կիևում ամերիկյան դեսպանատան հարևանությամբ։ Պոզիցիա Ուկրաինի не втручатися у внутрішньополітичні справи Сполучених Штатів Америки. Ուկրաինայի դիրքորոշումը հետևյալն է. չխառնվել Միացյալ Նահանգների ներքին գործերին։ Հրապարակված փաստաթղթերը սակայն վկայում են ոչ միայն Ուկրաինայի օրենսդրության, այլև դիվանագիտական հարաբերությունները կարգավորող Վիեննայի կոնվենցիայի դրույթների խախտման մասին, հայտարարում էր Ուկրաինայի ներքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչը։ Դավիդենսկոյի կոնվենցիայի про дипломатичні зносини, яка захищає права дипломата на տերիտորիի ինշե դերժավը։ Մարի Յովանովիչը Ուկրաինայում Միացյալ Նահանգների դեսպանի պաշտոնից հեռացվել է 2019-ի Գարնանը, բարձրաստիճան դիվանագետը բավական լարված հարաբերություններ ուներ Սպիտակ տան հետ։ Այդ լարվածության պատճառը նրա դիրքորոշումներ Ջոզեֆ Բայդենի հետ կապված զարգացումների շուրջ։ Դոնալդ Թրամփի իմպիչմենտը նախաձեռնած դեմոկրատ կոնգրեսականները, հիշեցնեմ, պնդում են, որ Սպիտակ տան ղեկավարը 2019-ի հուլիսին կայացած հեռախոսազրույցի ընթացքում փորձել է ճնշում գործադրել Վլադիմիր Զելենսկու հանդեպ, պահանջելով նրանից հետաքննել Միացյալ Նահանգների նախկին փոխնախագահ Ջոզեֆ Բայդենի եւ նրա որդու Հանթերի բիզնես գործունեությունը Ուկրաինայի տարածքում։ Ինքը Դոնալդ Թրամփը ներկայացված մեղադրանքները կտրականապես հերքում է։ Լուրերի այս թողարկման այսքանը, միացեք մեզ նաեւ ժամը 12-ին, ցտեսություն։